կոչվել վերահսկողական ծառայության պետի Պաշտոնյան անձնագրի որևէ կետ, որի հիման վրա վերջինս իրավասու էր իրականացնել դատավորների գործունեության գնահատում։ Մենք ցանկանում ենք ներկայացնել Պաշտոնի անձնագիրը եւ նաեւ նախարարության կանոնադրությունը։ Այս որ խնդրեմ։ Երկրորդը, կարծում ենք, որ ուսումնասիրության նախաձեռնումը եղել է կամայական և իրականացվել է խտրական ձևով։ Այսպես նախարարությունը չի հիմնավորել, որ ուսումնասիրության անցկացումը նախաձեռնել է վերահսկողական վարչությունը իր լիազորություններ և գործառույթների սահմաններում, որպիսի պայմաններում հարատված չէ կասկածնար այն, որ վերջինս պատվիրվել է հենց նախարարի կողմից կարգապահական վարույթի հարուցման շինծու առիթ ստեղծելու և նախարարի քիմքին ոչ հարեր դատավորներից կարգապահական պատասխանատվության ենթարկելու ճանապարհով ազատվելու գործադիր իշխանության ապօրինի նպատակների իրականացման համար։ Երկրորդը, նախարարությունը չի կարողացել հստակեցնել ուսումնասիրության անցկացման ժամկետը և ուսումնասիրության առարկան։ Երրորդը, նախարարությունը չի կարողացել հստակեցնել ուսումնասիրության ընտրանքը և մեթոդաբանությունը, որպեսի պայմաններում այն չունի որևէ արժանահավատության և վստահելիության աստիճան։ Չորրորդը, նախարարությունը չի հիմնավորել, որ նշված ժամանակահատվածում կատարվել են նմանատիպ այլ ուսումնասիրություններ, որպեսի պայմաններում առնվազն հարատված չէ կասկածնար այն, որ ուսումնասիրությունը թիրախավորել է հենց կոնկրետ դատավորի։ Հինգերորդը, նախարարությունը չի հիմնավորել, որ միջազգային և հասարակական կազմակերպությունների կողմից իրականացված օբյեկտիվ ուսումնասիրությունները ևս վերլուծվել են և առաջ են բերել նույնական հետևանք, այն է որևէ կարգապահական վարույթի հարուցում։ Վեցերորդը, նախարարությունը չի ներկայացրել ուսումնասիրությունը կամ առնվազն դրա արդյունքները ընդհանուր գծերով և թվային պատկերով, ինչը հիմնավորում է, որ իրականում ուսումնասիրությունը բացակայում է։ Ուսումնասիրության արդյունքները ամփոփող զեկուցագրում նկարագրված է մեկ դատավորի կողմից թույլ տրված ենթադրյալ խախտումները, այն է այն դեպքում, երբ խնդրող առարկա ժամանակահատվածում արձակուրդի հիմքով գործի վերամակագրումը եղել է համընդհանուր պրակտիկա։ Նման պրակտիկայի գոյության պայմաններում մեկ դատավորի դեպքի նկարագրությունը վկայում է, որ այն ունի ուղղորդված բնույթ, իսկ եթե այդ պրակտիկան ոչ իրավաչափ է, ապա քննարկվող միջնորդություն հարուցումը բացահայտ խտրական է։ Վեցերորդ, շինծու ուսումնասիրության անցկացման ժամանակահատվածում եղել են ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի խախտման իրական դեպքեր, որոնք ներառված չեն ուսումնասիրության արդյունքներում, այն դեպքում, երբ դրանց կապակցությամբ եղել են դիմումներ նաև արդարադատության նախարարին, սակայն վերջինս դրանց ընթացք չի տվել։ Օրինակ, 2020 թվականի դեկտեմբերին Արմեն Ավիտիսյանը հաղորդում է ներկայացրել նախարարին, ներկայացնելով, որ քրեական դատավարության օրենսգրքի 290-րդ հոդվածի հիման վրա քրեական գործով վարույթը կարճելու և քրեական հետապնդում չիրականացնելու մասին քննիչի որոշման դեմ բողոքի քննարկումը տևել է 3 տարուց ավել, այն դեպքում, երբ այդ գործերը ենթակայ են քննարկման սեղմ ժամկետներում և քրեական դատավարության օրենսգրքի 290-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն, դատավորը բողոքը դատավորի կողմից միանձնյա քննվում է այն ստանալու պահից 10 օրվա ընթացքում։ Ես որոշակի մեջբերումներ անեմ հաղորդումից և ապացույցը նաև կներկայացնեմ։ Հասկանալի պատճառներով չեմ հրապարակում դատավորի անունը։ Ուղղակի նշանակվել են բազմաթիվ նիստեր, որոնք չեն կայացել տարբեր պատճառներով, մասնավորապես 04-07-17 թվականին նախագահող դատավորի կողմից մեկ այլ գործով ծանրաբեռնված լինելու պատճառով, 02-08-17 թվականին նախագահող դատավորի արձակուրդում գտնվելու պատճառով, 31-08-17 թվականին խորհրդակցական սենյակում գտնվելու պատճառով, 20-09-2017 թվականին աշխատանքային ժամ ավարտվել է 17:00-ին նախատոնական օր լինելու պատճառով, 11-10-17 թվականին նախագահող դատավորի արձակուրդում գտնվելու պատճառով, 14-11-2017 թվականին նախագահող դատավորի սեմինարի դասընթացներին մասնակցելու պատճառով, 20-12-2017 թվականին նախագահող դատավորի մեկ այլ գործով ծանրաբեռնված լինելու պատճառով, 15-02-18 թվականին նախագահող դատավորի այլ գործով ծանրաբեռնված լինելու պատճառով,
15/03/18 թվականին նախագահող դատավարի միջնորդությունով խորհրդակցական սենյակում լինելով պատճառով, 29/05/18 թվականին դատավորի ՎԴԽ-նիստին մասնակցելու պատճառով, 03/08/18 թվականին նախագահող դատավորի միջնորդությունով խորհրդակցական սենյակում գտնվելու պատճառով, 12/11/18 թվականին դատավորի բարձրագույն դատական խորհրդի նիստում գտնվելու պատճառով, 03/12/18 թվականին դատավորի ՎԴԽ-նիստում գտնվելու պատճառով, 18/12/2018-ին դատավորի ՎԴԽ-նիստում գտնվելու պատճառով, 18/12/2018 թվականին դարձյալ ՎԴԽ-ի նիստում գտնվելու պատճառով, 22/01/19-ին մեկ այլ նիստում ծանրաբեռնված լինելու պատճառով, 12/02 արձակուրդում գտնվելու պատճառով, և մոտավորապես 6-7 նիստեր, բայց ինչն է հետաքրքրական, որ դատական դեպարտամենտի ղեկավարի գրությամբ պարզել ենք, որ առնվազն 29/05/18-ին, 12/11/18-ին ՎԴԽ նիստեր հրավիրված չեն եղել։ Եվ նաև հայտնաբերվել է, որ նիստը հետաձգվելուց հետո դատավորին տեսել են դատական նիստերի դահլիճում։ Հիմա այս գործի փաստական հանգամանքները ներկայացված են եղել արդարադատության նախարարին և նման ցայտուն օրինակի պարագայը որևէ գործընթաց չի իրականացվել։ Մենք բերենք նաև մեկ գործ, որը ևս ոչ մեծ վաղեմություն ունի, 28/12/2021 թվականին փաստաբան Դավիթ Ավաքյանը բողոք է ներկայացրել դատավարական օրենքի պահանջի խախտմամբ ողջամիտ ժամկետում գործի քննություն չիրականացնելու կապակցությամբ, ընդ որում օրենսդիրը միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության առավել սեղմ ժամկետներ է սահմանել, հաշվի առնելով արդար դատաքննության իրավունքի իրացման համատեքստում դրա հրատապության անհրաժեշտությունը։ Հետաքննության մարմնի աշխատակցի, քննիչի, դատախազի և օպերատիվ դատախոզական գործունեություն իրականացնող մարմինների որոշումների և գործողությունների դեմ բերված բողոքները քննելու համար սահմանվել է 10-օրյա ժամկետը բողոքը ստանալու պահից, որի չպահպանելը կարող է անհնարին դարձնել հետապնդվող նպատակի իրականացումը, բողոքի քննությունը դարձնելով ինքնանպատակ։ Քննարկվող դեպքում քննիչի 31/05/21 թվականի և դատախազի տեղակալի 09/06/21 թվականի որոշումների դեմ բողոք դատարան ներկայացվել էր 22/06/21 թվականին, դատավորը ոչ թե քննել էր գործ այն ստանալու պահից 10-օրյա ժամկետում, ինչ օրենքի իմպերատիվ պահանջը, այլ 4 ամիս անց հոսանքի բացակայությամբ հիմնավորմամբ դատարանը ոչ թե ժամանակավորապես ընդմիջել էր նիստը կամ հետաձգել հաջորդ օրերին, այն հետաձգել էր ավելի քան 2.5 ամսով։ Դատավոր անգամ ճանասիրություն չէր դրսևորել գործի քննությունը սահմանված 10-օրյա ժամկետում սկսելու համար և սային պարագայում, երբ բողոքը վերաբերել էր առողջական խնդիրներ ունեցող կնոջ կողմից պատշաճ բուժ օգնություն ստանալու խնդրանքին, ինչը պահանջել էր անհապաղ քննություն։ Ընդ որում միաժամանակ ներկայացված է եղել միջնորդություն բողոքի քննությունը առավել սեղմ ժամկետում իրականացնելու մասին, բայց քննությունը ընդհանրապես սկսել է 19/07/21 թվականին, իսկ եզրափակիչ ակտի հրապարակումը իրականացվել է 01/11/21 թվականին, այսինքն խախտվել է քրեական դատավարության օրենսգրքի իմպերատիվ պահանջը և հասկանալի է, որ չեն պահպանվել ողջամիտ ժամկետում գործի քննության հնարավորությունները։ Երկու հաղորդումներն էլ ներկայացնում ենք, սրանք հայտնվել են նախարարության տիրապետության ներքո, սակայն չգիտես ինչու ոչ ուսումնասիրության շրջանակում են ներառվել և որևէ այլ կերպով բողոքի արկայության պարագայում ընթացք չի տրվել։ Մենք կարծում ենք, որ նաև բացակայում է կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքը, թեև արդարադատության նախարարության ներկայացնները պնդում են, որ դատավոր Վազգեն Ռշտունուն կարգապահական պատասխանատվության պետք է ենթարկել նրա համար, որ վերջինս խախտել է դատական օրենսգրքով սահմանված դատավորի վարքագծի կանոնները դիտավորությամբ կամ կոպիտ ամփոփությամբ։ Այստեղ միջնորդության քննությունը պարզ ցույց տվեց, որ նախարարը ոչ միայն չի կարողացել հիմնավորել դատական օրենսգրքով նախատեսված վարքագծի որևէ կանոնի խախտում, այլ դատավորին վերագրվել է դատական օրենսգրքի այնպիսի դրույթի խախտում, որը ոչ ուղղակի, ոչ էլ միջնորդավորված կերպով որևէ առնչություն չունի դատավորի վարքագծի կանոնների հետ։ Դատական օրենսգրքի 46-րդ հոդվածի համաձայն
Եթե դատավորը գործուղվել է, նրա գործուղման ժամկետն ավարտվել են, նա տեղափոխվել է այլ դատարան, տեղի ունեցել դատավորների պաշտոնների փոխանակում, տվյալ գործով հայտնել է ինքնաբացակ, նախկինում մասնակցել է տվյալ գործի քննությանը, գործի հարուցումը մերժել է, որի վերաբերյալ որոշումը սահմանված կարգով վերացվել է, նրա լիազորությունները կասեցվել, դադարել կամ դադարեցվել են, ապա տվյալ դատավորին հանձնված գործերը վերաբաշխում են տվյալ դատարանի համապատասխան մասնագիտացում ունեցող այլ դատավորների միջև։ Այսինքն դատավորին վերագրվում է օրենքի խախտմամբ գործերի վերաբաշխում կատարելու արարքը այն դեպքում, երբ վերագրվող արարքը չի գտնվում դատավորի իրավահության տիրույթում, դատական գործերի վերաբաշխումը ոչ թե իրականացվում է գործի քննություն իրականացնող դատավորների կողմից, այլ դատանի նախագահի կողմից, ուստի դատավորը չէր կարող խախտել մի նորմ, որի հասցեատերը չէ։ Դատավորի արձակուրդում գտնվելու ժամանակահատվածում գործի վերաբաշխման պարտադիրությունը սահմանված է դատական օրենսգրքում։ Դատական օրենսգրքի 46-րդ հոդվածի 2-րդ մասը սահմանում է, որ դատավորի անաշխատունակության արձակուրդի ժամանակահատվածում և դատանում դատավորների թվի ավելացման հետևանքով գործի վերաբաշխման դեպքերն ու կարգը սահմանվում են բարձրագույն դատական խորհրդի որոշմամբ, ուստի վերաբաշխման կարգ սահմանելը ԲԴԽ լիազորությունն է, ընդ որում մենք կարծում ենք, որ այն պարտադիր լիազորություն է, ոչ թե հայեցողական, կառուցվածքային առումով նորմը համադրվել է դատական օրենսգրքի, ԲԴԽ լիազորություններ սահմանող այլ դրույթների հետ, և նույն օրենսգրքի այլ հատվածներում, եթե օրենսդիրը նպատակի ունեցել մատնանշել հայեցողական լիազորությունը, օգտագործվել է կարող է սահմանել կառույցը, այս պարագայում կարող են բացակայում է, ինչը նշանակում է, որ վերաբաշխման դեպքեր և կարգը պարտադիր կերպով պետք է սահմանվեն։ Դատավորի արձակուրդում գտնվելու ժամանակահատվածում գործերի վերաբաշխումը համընդհանուր պրակտիկա է, ինչը նշանակում է, որ անհրաժեշտ կարգի բացակայության պարագայում դա առնվազն չի կարող ոչ իրավաչափ վարքագից որակվել։ Վերաբաշխման հանձնելու միջոցով ըստ էության ապահովվել է այդ գործերի ողջամիտ ժամկետում քննության իրավունքը։ Նախարարությունը ևս հավաստել է, որ 10 գործերի հետևանքին ընթացքին չի հետևել, դրանցով այդպիսի խախտումներ չեն արձանագրվել, ուստի չէր կարող ողջամիտ ժամկետի խախտման վերաբերյալ հետևություններ արվել։ Եվ վերջինը, օրենքի ենթադրյալ խախտումը չի կարող որակվել որպես վարքագծի կանոնի խախտում ինքնին։ Վարքագծի կանոնի խախտումները ռեալ համակցություն չեն օրենքի խախտման հետ, ուստի արտարադրության նախարարը պետք է ինքնուրույնաբար հիմնավորեր, որ գործերի վերաբաշխման արդյունքում դատական իշխանության վարկանիշի անկումը և հանրության վստահության նվազեցում տեղի է ունեցել, բայց այս առնչությամբ որևէ փաստ կամ ապացույց ներկայացված չէ։ Այսպիսի պայմաններում գործի վերամակագրումը չի կարող մեկնաբանվել որպես նաև դատավորի կողմից արդարադրության իրականացումից հրաժարում, ավելին փաստերը խոսում են, որ դատավորը դատական համակարգում վայելում է բարձր հեղինակություն և նրա գործունեության միջոցով բարձրանում է դատավորների հանդեպ հանրային վստահության աստիճանը։ Երրորդը, նախարարությունը որպես վերագրվող մեղքի ձև նշել է դիտավորությունը, արդարադրության նախարարը դատավորի կողմից իրեն չառնչվող օրենքի դրույթի խախտում որակել է դիտավորությամբ կատարված։ Դատական օրենսգրքի համաձայն արարքը համարվում է դիտավորությամբ կատարված, եթե դատավորը գիտակցել է իր վարքագծի ոչ իրավաչափ բնույթը։ Այս դեպքում փորձ է արվում դատավորին պատասխանատվության ենթարկել ոչ թե իր կողմից կատարված գործողության, այլ դատարանի բնականոն գործունեության ուղղված վարչարարություն իրականացնելու համար, ինչը կոպտորեն խախտում է նաև անհատական պատասխանատվության հիմնարար սկզբունքը։ Արձակուրդի գտնվելու հիմքով գործերի վերաբաշխման համընդհանուր պրակտիկայի գոյության պայմաններում դատավորը չէր կարող դա անել ոչ դիտավորությամբ, ոչ էլ կոպիտ անփութությամբ և ընդհանրապես օրենսդրական հիմք ունեցող պրակտիկային հետևելը, այսինքն իրավաչափ վարքագիծ դրսևորելը չի կարող կատարվել դիտավորությամբ կամ անփութությամբ։ Ի դեպ, սա անուղղակիորեն ընդունում է նաև արդարդացյան նախարության ներկայացուցիչները, քանի որ ապացույց ներկայացնելու միջնորդության մեջ նրանք ուղղակիորեն բարձրացնեցին, որ մեղքի ձևը հիմնավորված չէ և ուստի այն 60 գործերի վերաբերյալ տեղեկություններ ստանալը պետք է նպաստեր մեղքի ձևի հիմնավորմանը։ Այսպիսով միջնորդության քննության արդյունքներով լիովին և ան երբ հիմնավորվել է
որ դատավորին վերագրվող արարքում ի սպառ բացակայում է նրանք արգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքը, ինչը դատական օրենսգրքի 156-րդ հոդվածի առաջին մասի համաձայն ԲՏԽ կողմից դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդությունը մերժելու անվերապահ հիմք է։ Ուստի գտնում ենք, որ այս վարույթով խորհրդի կողմից կայացվելիք օրինական եւ արդար միակ որոշումը պետք է հենց լինի մերժումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։